չեն սիրելի երեխաներ, դասերն ավարտել եք, դե ուրեմն միացեք մեզ, հարմար տեղավորվեք և լսեք մի շատ հետաքրքիր պատմություն։ Ձեզ հետ Արաքսն է և Նատալին։ Բացի պատմությունից այսօր էլ ենք հյուրունենալու, չէ՞։ Այո, իսկ Հայկն էլ մեզ կներկայացնի տեխնոաշխարհի ամենավերջին նորությունները։ Շատ լավ, ես արդեն հանամփեր սպասում եմ այսօրվա պատմությանը։ Նատալի, գիտես, այսօրվա հյուրին, որին որ ներկայացնելու եմ, փողոցում ճանաչում էին դեռ հեռվից, հենց տեսնում էին ծանոթ գլխարկը, անձրևոտ օրերին անձրևանոցը և ոսկեգույն ձեռնափայտը, անմիջապես ասում էին. «Եկավ, եկավ, եկավ, ով»։ Ով? Հակոբ Կոջոյանը։ Նա նկարիչ է, չէ՞, ես գիտեմ, քանի որ իմ ընկերներից մեկը սովորում է նրա անվամբ նկարչական դպրոցում։ Դու ճիշտ ես, Հակոբ Կոջոյանը ժողովրդական նկարիչ էր, գեղարվեստի և գրաֆիկայի վարպետ։ Իսկ դու գիտես, որ Հայաստանի Հանրապետության զինանշանը հենց նա է ստեղծել, Ալեքսանդր Թամանյանի հետ միասին։ Բայց մի՞թե նրանք այդ տարիներին ողջ էին։ Հիմա բացատրեմ, Թամանյանը և Կոջոյանը այն մշակել էին առաջին Հանրապետության համար, իսկ երրորդ Հանրապետության հռչակումից հետո իշխանությունները որոշում են վերականգնել առաջին Հանրապետության զինանշանը։ Այ հիմա հասկացա։ Նատալի, ես կարծում եմ, որ դու լսել ես միայն Կոջոյանի դպրոցի մասին, իսկ նկարչի մասին քիչ բան գիտես, արի ծանոթանանք։ Հակոբ Կոջոյանը ծնվել է Ախլցխայում, ոսկերիչ Կարապետ Կոջոյանի ընտանիքում։ Հոր ոսկերչական արհեստանոցում անցկացրած մանկության տարիները ձևավորեցին Կոջոյանի հետաքրքրությունը արվեստի նկատմամբ։ Դեռևս պատանի Կոջոյանը արդեն որոշել էր նկարիչ դառնալու։ Դրա համար նա մեկնում է սովորելու Մյունխենի գեղարվեստի ակադեմիա։ Ուսումն ավարտելուց հետո Հակոբ Կոջոյանը որոշ ժամանակ ապրում է Փարիզում, ապա զինվորական ծառայության անցնում Ռուսաստանում։ Այնուհետև նա տեղափոխվում է Երևան և ամբողջ կյանքում վրձինը ծառայեցնում հայրենիքին։ Հետաքրքիր է, որ գալիս է Հայաստան, առաջինը ի՞նչ է նկարում, Արարատը։ Կարծում եմ, չէ, նույն թվականին Կոջոյանը միանում է Նիկողայոս Մարի հնագիտական արշավախմբի պեղումներին Անիում և հենց այդտեղից էլ տպավորված նկարում է Անիի ավերակները կտավը։ Իսկ հիմնականում նա ի՞նչ է նկարել, Արաքս, բնանկարներ։ Դե, կարծում եմ, այո, ասում եմ, որ նա շատ էր սիրում գնալ բնության գիրկ և էտյուդներ անել, իր հետ տանում էր ծալովի աթորը, որը ինքն էր ստեղծել, որ անընդհատ կանգնած չնկարի, գնացել է Գառնի Գեղարդ, գնացել է Ապարան, Ծաղկաձոր, հենց այդտեղից էլ ծնվել է Գառնի Գեղարդյան նկարաշարքը։ Հասկացա, բայց դու նաև սկզբում ասացիր, որ Հակոբ Կոջոյանը գրաֆիկայի մեծ վարպետ էր, դա էլ մի փոքր կբացատրես։ Նատալի, դու խոսեցիր ամենակարևոր թեմայի մասին։ Խոսել Հակոբ Կոջոյանի մասին և չներկայացնել նրա գրաֆիկական աշխատանքները ուղղակի անհնար է, դրանք շատ են և բազմապիսի։ Ոսկերիչ պապերից ժառանգած հմտությամբ Հակոբ Կոջոյանը իմի բերեց հայկական զարդարվեստը ու նորովի մեկնաբանությամբ ստեղծեց գրաֆիկական պատկերների շարք։ Նրա ամենահայտնի գործերից է Սասունցի Դավիթ գրաֆիկական աշխատանքը։ Վարպետը ժողովրդական հերոսի էպիկական պատկերը ներկայացրել է ընդհանրացված եղանակով, ժողովրդական էպոսի շուրջ 30 դրվակ։ Վարպետը կատարել է նաև գրքային գրաֆիկայի աշխատանքներ, նկարազարդելով Եղիշե Չարենցի, Աքսել Բակունցի, Հովհաննես Թումանյանի և շատ այլ գրողների գրքեր։ Բացի այդ, Հակոբ Կոջոյանը նկարազարդումներ է արել ամսագրի շապիկներին, էսքիզներ արել հաղճապակե և ճնապակե սպասքի համար, մինչև անգամ ծխախոտի տուփերի համար։ Ինչքան շատ բան է հասցրել անել Հակոբ Կոջոյանը։ Այո, Նատալի, և եթե դու իսկապես ուզում ես ուսումնասիրել մեծ նկարչի գործերը, պետք է սկսես ամենափոքրից մինչև ամենամեծը, ծխախոտատուփից մինչև մեզ հայտնի Սասունցի Դավիթը։ Այսօրվանից էլ կսկսեմ։ Այսօրվա մեր հյուրը Գորգ Ղուկասյանն է, 11 տարեկանից տարված է տեղեկատվական տեխնոլոգիաներով, բայց նա ասում է, որ այն դառնալու է նրա համար ուղղակի հոբի, քանի որ արդեն ընտրել է ուրիշ մասնագիտություն։ Ողջույն, Գորգ։ Ողջույն։ Կասես, թե ինչ մասնագիտություն ես ուզում ընտրել և ինչու։ Ուզում եմ ընտրել տնտեսագիտություն, որովհետև փոքր տարիքից հակում ունեմ բնագիտական առարկաներից, ու իմ կարծիքով մեր երկրին պետք է գա լավ տնտեսագետներ տնտեսությունը բալանսի բերելու համար։ Իսկ ինչու չես ուզում աշխատել IT ոլորտում։ Որովհետև նախընտրում եմ մարդկանց հետ առիերես շփում IT ոլորտից դուրս։ Շատ լավ, իսկ տեղեկատվական ոլորտում քեզ ինչն է հետաքրքրում, ինչով ես զբաղվում։ Ընդհանուր տեղեկատվական ոլորտից ավելի շատ նախընտրում եմ երաչափ մոդելավորում։
Իսկ որն է դա ավելի մանրամասն, կպատմես։ Դե երաչափ մոդելավորումը TT ոլորտի մի ճյուղ է, որի օգնությամբ կարող ենք ինչ պատկերացնում ենք, մարդկանց հետ խոսում ենք, թվայնացնել եւ ներկայացնել 3D մոդելի տեսքով։ Իսկ ինչու ես դա որոշել, քեզ ինչով է այդ գրավում։ Դե ինձ շատ գրավում է 3D մոդելավորման մեջ իր հնարավորությունների սահմանները, որտեվ ամեն ինչ կարող ես ստեղծել, չէ՞, ինչ մտածում ես։ Ինչ պատկերացնում ես, նույնիսկ այն պահը, երբ զրուցում ես մարդու հետ, կարող ես թվայնացնել եւ պատկերել երաչափ մոդելի տեսքով։ Իսկ անձամբ ինչեր ես դու ստեղծել, ինչեր ես պատրաստել 3D մոդելավորման։ Ստեղծել եմ տարբեր երաչափ մոդելներ, օրինակ դիպուկահարի զենք, մինի բայք, ստեղծել եմ տարբեր մոդելներ, հրթիռ։ Իսկ քեզ համար հեշտ է արդյոք եւ ինչպես ես սովորել։ Դե իմ կարծիքով, եթե ինչ-որ ոլորտի հետ սեր ունես, դժվարություններ չեր նկատում։ Իսկ ինչպես ես սովորել, քեզ ով է սովորեցրել կամ ինքնուրույն ես սովորել, թե հատուկ դասերի ես գնացել։ Չէ, սկզբից այցելել եմ Թումո, հետո գնացել եմ դասընթացների, այդտեղ արդեն սովորել եմ։ Իսկ 3D մոդելավորում սովորելու համար, օրինակ եթե ես ուզում եմ սովորել, դա իմ համար հեշտ կլինի, թե ինչ-որ հատուկ առարկա կա, որ ես եթե դա լավ տիրապետեմ, այդ առարկային լավ տիրապետեմ, կկարողանամ հեշտ եւ արագ սովորել։ Չէ, երաչափ մոդելավորումը տենց ինչ-որ առարկայի հետ կապված չի, ուղղակի պետք է կրեատիվ մտածողություն ունենաս, որ կարողանաս շարժվել երաչափ մոդելավորման աշխարհում, էլի։ Իսկ ինչպես ստացվեց, որ սկսեցիր հետաքրքրվել այս ոլորտով։ Թումոյից մեր դպրոց եկան մասնագետներ, ասացին, որ գոյություն ունի այդպիսի հիմնարկ, հետո ասացին, ցանկացողներ կան, ես ցանկություն հայտնեցի, Թումո գնացի, այնտեղ ինձ բացատրեցին, ինչ պետք է կատարեմ, վարժանքներ, հետո գնացի դասընթացների ու այդտեղ խորացա 3D մոդելավորման մեջ։ Դու ասացիր, որ ձեր դպրոցեն եկել եւ ցեզ առաջարկել են, որ հաճախեք Թումո եւ սովորեք այնտեղ տարբեր ոլորտներ, տարբեր մասնագիտություններ։ Ես տեղյակ եմ, որ այնտեղ կա բավականին շատ ոլորտներ։ Ինչպես եղավ, որ դու ընտրեցիր հենց 3D մոդելավորումը, ինչը քեզ գրավեց։ Դե որովհետեւ ես փոքր տարիքից նայում էի հոլովակներ, որտեղ կային 3D մոդելավորման պերսոնաժներ, ինձ դուր եկավ այդ պերսոնաժները, հետո որ այցելեցի Թումո, արդեն խորացա այդ ճյուղը։ Արդեն սկսեցիր ինքդ էլ ստեղծել։ Իսկ ինչ տիպի հոլովակներ ես դիտել։ Դե եղել է մուլտիկներ եմ նայել, այնտեղ խաղացել են 3D պերսոնաժներ ու ինձ դուր եկել, թե ոնց են պատրաստում այդ պերսոնաժները, հետո որ այցելեցի Թումո, դասընթացների ընթացքում արդեն ես էլ վարժվեցի ու սովորեցի պատրաստել։ Իսկ ավելի շատ դու սիրում ես այդ մուլտիկների, ֆիլմերի կերպարներից դու ստեղծես, թե հենց քո օրիգինալ կերպարներն ես ստեղծում։ Չէ, ընտրում ենք ինտերնետային հարթակներից մոդելներ, հետո սովորական ինչ-որ մի հատ մոդելից ստացվում է այդ մեր ուզած մոդելը։ Հասկացա, որ սա քեզ համար դառնալու է հոբի, բայց ինձ հետաքրքիր է, արդյոք այս տեխնոլոգիաների ոլորտում կա ինչ-որ բան, որ դու ուզում ես անել, օրինակ ինչ-որ ռոբոտ ստեղծել կամ ինչ-որ խաղ ստեղծել, կա ինչ-որ բան, որ ուզում ես անել։ TT ոլորտի հետ կապված ունեմ շատ պլաններ, բայց նպատակային եմ համարում ստեղծել մի խաղ, որը կունենա շատ մեծ հաջողություն, իսկ մարդկանց կգերի իր կրեատիվ պերսոնաժներով։ Կպատմես այդ խաղի մասին, ինչ խաղ է իրենից ներկայացնում եւ դե կուզենայի ստեղծել խաղ, որը իր տեսակով կլինի շուտ ձեր եւ այդքան էլի մարդիկ ինչ-որ գրիվ եւ այն այդ ժանրի մեջ կլինի։ Ինչ-որ բաներ անում ես, արդեն աշխատում ես այդ խաղի վրա, թե դեռ հիմա ստեղծված խաղերից են պերսոնաժներ վերցնում, տեսնում ինչպես են պատրաստում ու այդպես մտքերին։ Իսկ տեխնոլոգիաների ոլորտում կան ինչ-որ հայտնի դեմքեր, ինչ-որ մարդիկ, ում դու հետևում ես եւ իրենցից ոգեշնչվում։ Եթե կան, ապա խնդրեմ ասես, թե ովքեր են։ TT ոլորտում իմ համար մեծ անհատականություն է Մարկ Ցուկենբերգը։ Facebook-ի ստեղծողն է, չէ՞։ Իսկ իր արտահայտած մտքերից, որով ես առաջ եմ շարժվում, իր որ ամենամեծ հաջողությունները ստեղծում են սխալներ թույլ տալու ազատության արդյունքում։ Իսկ այլ մարդիկ կան, թե միայն ինքն է։ Չէ, սիրում եմ նաև Բիլ Գեյթսին, բայց դե այդպես չեմ հետևում։ Եղավ Գոր, քեզ շատ շնորհակալ ենք, որ այսօր գտնվում էիր այստեղ։ Քեզ մաղթում եմ մեծ հաջողություններ, թե այս ոլորտում, թե քո մասնագիտական ոլորտում։ Դե ինձ սիրելի հերոստատիտողներ, այսօրվա համար այսքանն էի պատրաստել։ Ձեզ հետ Հայքսի Սերյաններ։ Միացեք մեզ դասերից հետո առաջին ալիքի եթերում։ Ցտեսություն։ Այսօր էլ հյուր ունենք, նա տաղանդավոր եւ աշխատասեր աղջիկ է, դրա համար էլ հասել է մեծ հաջողությունների։ Եվ այսպես, մեր հյուրն է դաշնակահարուհի Սվետլանա Հակոբյանը։
Ողջույն Սվետլաննա։ Բարև ձեզ։ Մինչ դաշնամուրին անցնելը ուզում եմ խոսենք քո հոբիներից մեկի մասին։ Դու նկարում ես եւ պատրաստում կոլաժներ։ Կպատմես դրա մասին։ Այո, երբ ես 6 տարեկան էի, մայրիկս ինձ տարավ Փարաջանովի տուն-թանգարանը եւ ես մեծ տպավորություններ ստացա եւ շատ ոգեշնչվեցի։ Եվ երբ ես գնացի տուն, ես փորձեցի պատրաստել իմ առաջին կոլաժը ոգեշնչվելով Փարաջանովի աշխատանքներից։ Եվ այնուհետև տարեստարի ես ավելի եի կատարելագործում, ավելի նոր մատերիալներ էի օգտագործում, ավելի նոր ոճեր էի ընդգրկում, եւ դա իմ ամենասիրելի հոբիներից մեկն է, որովհետեւ այնտեղ պետք է ստեղծագործություն օգտագործել, պետք է օգտագործել երևակայություն, համադրում ես գույներ, քո մտքերն ես արտահայտում եւ շատ հանգստացնում է։ Իսկ ունես ցուցադրություն, փոքրիկ հավաքածու ունես։ Այո, ունեմ։ Չես պատրաստվում ցուցադրություն կազմակերպել։ Միգուցե մի օր կազմակերպեմ։ Անպայման մտածիր այդ մասին։ Իսկ նկարչությունը եւ երաժշտությունը ինչ որ կապ ունեն կամ տարբերություն։ Այո, նրանք համ շատ տարբեր են, համ շատ նման են, երկուսն էլ արվեստի ճյուղ են եւ երկուսն էլ մարդու ներաշխարհն են ցուցադրում, բայց տարբեր ձևերով։ Երկուսն էլ բացում են քո ներաշխարհը, չէ՞։ Այո, բացում են ներաշխարհը եւ նոտաները։ Այո, եւ նրանք նման են նրանով, որ երկուսն էլ արվեստի ճյուղ են, երկուսն էլ ստեղծում են մարդը եւ երկուսն էլ շատ ստեղծագործ արվեստի ճյուղեր են, որոնք պահանջում են համբերություն, աշխատասիրություն, չնայած ոչ տաղանդ։ Ավելի քան վստահ եմ, որ նկարելիս կամ աշխատելիս մտքով երաժշտության մեջ ես, չէ՞, եւ հակառակը։ Այո։ Իսկ ո՞վ է քեզ օգնել կամ ուղղություն ցույց տվել այդ հարցում։ Երբ ես փոքր էի, 5 տարեկան էի, մեր տանը դաշնամուր կար եւ ես հաճախ էի մոտենում, բացում էի կափարիչը, անցնում էի ստեղների վրայով, փորձում էի ինչ-որ երաժշտություն նվագել, եւ մայրիկս որոշեց ինձ տանել դաշնամուրի եւ հրավիրեց իմ առաջին ուսուցչուհուն։ Սիրողական մակարդակի էի սկզբից սովորում, ուղղակի նրա համար, որ սովորեմ նվագել, սակայն հետո իմ առաջին ուսուցչուհին ուղղություն տվեց իմ ծնողներին, որպեսզի ինձ տանը երաժշտական դպրոց, որպեսզի ես արդեն մասնագիտակցված սովորեմ։ Եվ որովհետև ես շատ էի սիրում նվագել դաշնամուր եւ հաճախ էի նվագում, մեծ հաճույքով էի դա կատարում, ինձ ոչ ոք չէր ստիպում, որ ես նվագեմ, եւ այդպես ինձ տարան մասնագիտական երաժշտական դպրոց։ 6 տարեկանից չէ՞ գնացիր, իսկ հիմա արդեն 7-րդ դասարանում ես, չէ՞։ Դու նաև շատ մրցույթների ես մասնակցել, որը կառանձնացնես։ Իմ առաջին մրցույթին ես մասնակցել եմ 2015 թվականին վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնին, այնտեղ շահել եմ 2-րդ տեղը, եւ մյուս տարի ես եւս մասնակցել եմ նույն փառատոնին եւ այս անգամ գրավել եմ առաջին տեղը։ Այս տարի ես մասնակցել եմ կանադական Rocky Mountain միջազգային դաշնամուրային մրցույթում եւ շահել եմ Grand Prix, եւ նաեւ այս տարի եւս աշնանը մասնակցել եմ Ռիգայի միջազգային 9-րդ դաշնամուրի մրցույթ փառատոնին եւ ֆինալիստ եմ դուրս եկել։ Իսկ այժմ ես սպասում եմ Հարմոնիում մրցույթի արդյունքներին, անցել եմ 2-րդ փուլ, այսինքն ֆինալիստ եմ, եւ սպասում եմ վերջնական արդյունքներին։ Նաեւ այս տարի ես մասնակցել եմ Art Music միջազգային փառատոնին եւ եւս շահել եմ Grand Prix։ Համերգասրահ կամ մրցույթ, որին երազում ես մասնակցել, բայց դեռ չի հաջողվել։ Այո, ես շատ կուզեմ մասնակցել Շլկունչիկ մրցույթին, եւ նաեւ ես շատ կուզեմ նվագել Ամերիկայի Քարնեգի Հոլում, եւ դա իմ ամենամեծ երազանքներից եւ նպատակներից մեկն է։ Նաեւ շատ կուզեմ մասնակցել Չայկովսկի մրցույթին, բայց այն ժամանակ, երբ մեծանամ, եւ իհարկե, որպեսզի մասնակցել այդպիսի լուրջ մրցույթների եւ համերգներին, պետք է շատ աշխատասիրություն եւ համբերություն, որպեսզի հասնես կատարելու։ Դու հաստատ կհասնես, մենք համոզված ենք։ Խոսենք նաեւ, որ Ռուսաստան անում դու մասնակցեցիր վարպետության դասերի կոնսերվատորիայում, պատմի, ինչպես պատահեց։ Դա իմ առաջին վարպետության դասերն էին եւ դա ինձ համար մեծ փորձ էր, քանի որ ես առաջին անգամ էի նաեւ Ռուսաստանում լինում, եւ ինձ համար դա իրոք շատ մեծ փորձ էր եւ շատ հաճելի էր, որովհետեւ ձեռք բերեցի շատ ընկերներ տարբեր երկրներից։ Նա ես իրենից շատ բան սովորեցի, ես մեծ փորձ ձեռք բերեցի։ Կոնկրետ կասես, ինչ բառեր կամ խոսքեր կամ որոնք տպավորվել են։ Ես հիշում եմ, որ թե ինչպես մեր առաջին համերգն էր, որ պետք է ընտրեին, թե ով է մասնակցելու համերգին, եւ ես ճիշտ ասած մի փոքր հուսահատվել էի եւ չէի կարծում, որ ինձ կընտրեն, որովհետեւ այնտեղ շատ ավելի փորձառու
մասնակիցներ կային եւ ես իրոք շատ զարմացած էի որ ինձ էին ընտրել եւ ես հասկացա որ ինչ որ լինի պետք չի հույսը կորցնել որովհետեւ միշտ էլ կարող է միշտ էլ հնարավորություն կա եւ նույնիսկ ամենա Անսպասելի պահին կարող է հաջողություն լինել։ Իսկ Ռուսաստանում, Կանադայում հասցրեցիր տեսարժան վայրերում լինել։ Ցավոք սրտի այս տարի ես Կանադա չմեկնեցի, բայց պետք է մեկնեի, որովհետև ճանապարհները փակել էին աշխարհում կատարվող այս դրության պատճառով։ Իսկ Ռուսաստանում, այո, ես եղել եմ տեսարժան վայրերում, տարբեր համերգասրահներում եւ դա իսկապես շատ տպավորիչ էր։ Դու բացի դաշնամուրը նաև լավ երգում ես։ Այո, ճիշտ է, երգում եմ սիրողական մակարդակի, բայց ես սիրում եմ իմ սիրած երգերը դաշնամուրով նվագել եւ հետնել երգել իմ ընկերների եւ բարեկամների համար, որովհետեւ բացի դասական երաժշտությունից, ճիշտ է, դասական երաժշտությունն էլ եմ շատ-շատ սիրում եւ դա իմ համար հիմքն է կարծես երաժշտության, բայց ես նաեւ շատ եմ սիրում ռոք երաժշտություն, դասական եւ ջազի մեծ երկրպագու եմ։ Սիրելի դաշնակահարուհիներ։ Այո, իմ ամենասիրած դաշնակահարուհին Խաչյա Բունյաթիշվիլն է եւ նաեւ դեկտեմբերին 2019 թվականին այստեղ համերգ էր տվել եւ ես իրոք դա իմ համար մեծ հաջողություն էր, որ ես կարողացա ներկա գտնվել նրա համերգին եւ անգամ ստորագրություն վերցնել եւ նկարվել։ Եվ դա ինձ համար կարծես իմ ամենամեծ երազանքներից մեկի կատարումն էր, որովհետեւ Իմ ամենասիրելի դաշնակահարուհիներից մեկը այցելել է Հայաստան։ Գիտեմ, որ շատ ես սիրում գիրք կարդալ։ Այո։ Պատմիր վերջին գիրքը, որը կարդացել ես։ Վերջին գիրքը, որը կարդացել եմ, դա Jane Austen-ի Հպարտություն եւ Նախապաշարմունք գիրքն է, որը կարդացել եմ ռուսերեն լեզվով, եւ իրոք շատ եմ հավանել Jane Austen-ի ձեռագիրը։ Նա շատ գեղեցիկ էր գրում, շատ հենց իրոնիայով էր գրում, այսպես ասած, շատ սրամիտ էր գրում։ Ենթատեքստերով, չէ՞։ Այո, եւ իրոք շատ մտածելու տեղիք են տալիս, թեկուզ առանձին ֆրազաներ, առանձին տողեր այդ գրքից։ Իսկ հիմա մենք քեզ համար պատրաստել ենք բլից հարցեր։ Պատասխանում ես առանց երկար բարակ մտածելու, լավ։ Արամ Խաչատրյան թե Առնո Բաբաջանյան։ Արամ Խաչատրյան։ Չմուշկներ թե հեծանիվ։ Հեծանիվ։ Կինո թե թատրոն։ Թատրոն։ Թե թե շուտ։ Թե։ Անապատ թե ծով։ Ծով։ Շնորհակալություն։ Քեզ հետ շատ հաճելի էր զրուցել։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ավելի քան վստահ եմ, որ ինչ մասնագիտություն էլ ընտրես, դու կփայլես այդտեղ։ Շնորհակալություն։ Իսկ այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, սիրելի երեխաներ։ Ձեզ հետ դասերից հետո հաղորդումներ։ Միացեք մեզ 2-7-ից 5-7-ի։